Բարի օր, ազատությունում է քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Վահագն Ալեքսանյանը, շնորհակալ եմ պարոն Ալեքսանյան։ Դոնալդ Թրամփի ընտրությունը մտահոգություններ առաջացրել է, որ Վաշինգտոնը կփոխի միջնորդական կուրսը, այնինչ հիմա Բայդենի օրոք կա։ Նախ պետք է շնորհավորել Ամերիկայի Միացյալ Նահանգների 47-րդ նախագահին ընտրվելու կապակցությամբ։ Մտահոգությունների մասով ամենատարբեր մտահոգություններն եմ ես անձամբ հանդիպել մեր քաղաքական, հասարակական դաշտում, որ խոսում են այս ընտրությունների հետ կապված, բայց դրանք մեծամասամբ գալիս են իմ պատկերացմամբ գալիս են այսպես գերակնկալիքներից եւ գերչակնկալիքներից, այսինքն այս գերադրական աստիճանի են հասցնում թեկնածուներին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահության սովորաբար, որ այս մեկի ընտրվելու պարագայում ամեն ինչ 100%-ով այսպես է լինելու, մյուսի պարագայում ամեն ինչ 100%-ով այնպես է լինելու, բայց իրականությունը սովորաբար ցույց է տալիս, որ ամեն դեպքում էլ ամեն ինչը ինչ-որ sense մեջտեղում միտեղ կանգնում է, ու իմ կարծիքով պետք է ավելի մեծ ջանք գործադրել, որպեսզի կարողանանք մեր հարաբերությունները Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ էլ ավելի բարձր մակարդակի հասցնենք, շարունակենք ռազմավարական գործունեության մասին մեր երկխոսությունը առհասարակ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, ու այս առումով ես չեմ կարծում, որ Թրամփի ընտրությունը խոչընդոտ է կամ առհասարակ հանգարող հանգամանք է, իմ տպավորությամբ հաշվի առնելով նաև վերջին հայտարարությունները Թրամփի կապված Հայաստանի հայերի հետ, նաև այսպես շատ մեծ դեր սովորաբար մեր քաղաքական դաշտում կամ հասարակական դաշտում տալիս են հայ համայնքին, հայ լոբիստներին, թե ում են նրանք պաշտպանել եւ հետագայում ինչպես ալնելու, ինչքանով որ ես եմ հասկանում, այս ընտրությունների ժամանակ օրինակ ամեն ինչ այդքան միանշանակ չի եղել, ինչքան սրանից առաջ, այո, ու նույնիսկ շատ դեպքերում շատ տեղերից ինֆորմացիա է հասնում, որ նույնիսկ ըստ երևույթին ավելի շատ քվեարկություն է եղել Թրամփի օգտին կամ բան, բայց իմ կարծիքով դա էլ պետք չի գործոն ընկալել, այլ հիմնական գործոնը պետք է ընկալել երկու սուվերեն պետությունների միջև հարաբերությունները արտաքին քաղաքական։ Նա առաջին անգամ չէ Սպիտակ տանը, պարոն Ալեքսանյան, 44-օրյա պատերազմը նրա օրոք է տեղի ունեցել, ամերիկյան վարչակազմը այն չի կանգնեցրել, եւ հետեւաբար որ հիմա Երևանը հայտարարում է Ադրբեջանը կարող է նոր էսկալացիայի գնալ, ասենք կոպից հետո, մարդիկ մտավախություն ունեն, որ նույն փորձը կկրկնվի։ Տեսեք, ակնհայտորեն չափազանց տարբեր երևույթներ են նախ 44-օրյա պատերազմը իր բնույթով, թե կոնկրետ որ տարածքներում էր այդ պատերազմը տեղի ունենում, եւ Հայաստանի սուվերեն տարածքի վրա հավանական հարձակումը, որպես այդպիսին, դրանք չափազանց տարբեր երևույթներ են, եւ այս կոնտեքստով այդ տարբերությունը պետք է գիտակցել։ Մյուս կողմից էլ այդ ժամանակաշրջանում նաեւ Հայաստանի աշխարհակաղակական հստակ կողմնորոշումը, դիրքավորումը, ավելի ճիշտ կլինի ասել դիրքավորումը, շատ ավելի տարբեր էր նաև ներկայիս Հայաստանի աշխարհակաղակական դիրքավորումից։ Իդեպ այդ մասին էլ կա անհանգստություն, որ Թրամփի վարչակազմն այս տարածաշրջանով չի հետաքրքրվելու, եւ դրա հետևանքը կլինի, որ Հայաստանը նորից կմղվի դեպի Ռուսաստանը։ Ես իրականում այդ մտավախությունները չեմ կիսում, որովհետև չգիտեմ, ես մի քիչ փոքրի շատ է ամեն դեպքում ամերիկյան քաղաքականությանը, արտաքին քաղաքականությանը հատկապես հետևում եմ, եւ այն բոլոր ընկալումները, որ կային Թրամփի առաջին նախագահության ժամանակ կապված նրա հետ, որ նա չափազանց շատ իզոլյացիոնիստական քաղաքականություն կվարի, դրանք չարդարացան, կապված նրա հետ, որ ընդհանրապես ամերիկան արտաքին քաղաքական իր համաշխարհային լիդերի դերը կհանձնի ուրիշներին, դրանք ես չարդարացան, ու իմ կարծիքով այս երկրորդ նախագահության ժամանակ էլ այդ ամեն ինչ ուղղակի չի արդարան։ Պարոն Ալեքսանյան, Բայդենի նամակի ճակատագիրն ինչ է լինելու, նա արդեն գնացող նախագահ է, բայց խոսում էր համարձակ նախաձեռնության մասին, մինչև կոպ համաժողովի խաղաղություն պայմանագիր ստորագրելու մասին, Թրամփը նման ծրագրերի մասին չի հայտարարել։ Չի հայտարարել, բայց բազմից հայտարարել է այն մասին, որ ինք ամեն ինչ անելու է, որ իր նախագահության ժամանակ աշխարհում պատերազմներ չլինեն, եւ ինչու ոչ,
ինչ վատ սկիզբ կլինի, մեկնարկ կլինի նրա աջակցությամբ, օրինակ որպեսի նաևս փորձի ներազդել գործընթացների վրա եւ նաեւ նրա աջակցությամբ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր ստորագրվի, ինչ վատ մեկնարկ կլինի։ Էթնիկ զտումը դադարեցնելու նրա խոսքնել եք դրական ազդակ համարում, ի վերջո Երևանը նման օրակարգ չի բարձրացրել արցախցիների վերադարձի։ Արցախցիների վերադարձի օրակարգ մենք չենք բարձրաձայնում, այո, որովհետև մենք այս պայտրությամբ գերկենտրոնացած ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման վրա, ու մեր կարծիքով կայուն ու հարատև խաղաղությունը հնարավորություն կտա լուծել բոլոր հարակից խնդիրները առանց բացառության ու լուծել լավագույնս, իսկ այն ինչը բարձրաձայնում են օրինակ մեր քաղաքական անդիմախոսները կամ քաղաքական դաշտում, որ անդադ էս մեղադրանք հարկա իշխանության հասցեին, որ դուք, այ դուք չեք բարձրաձայնում վերադարձի իրավունքի մասին, չեք անդադ խոսում էթնիկ զտման մասին, դա ուղղակի ճանապարհ դեպի խաղաղության պայմանագրից խուսափում, խաղաղության պայմանագրի չստորագրում եւ հետագայում էլ խնդիրների չլուծում փաստացի, որտեւ ասում եմ նորից, խաղաղության պայմանագրի կնքումից հարատև խաղաղության հաստատումից հետո բոլոր հարակից խնդիրները լուծելի են շատ հեշտ եւ շատ ավելի արագ, իսկ այդ խնդիրներով անընդհատ ամեն գործընթաց սաբոտաժանելու կամ այսպես տորպետա արելու միտումը ինքը բերում է ոչ մի խնդրի չլուծման ուղղակի, ոչ մի խնդրի։ Պայմանագրի մասին, որի նոր առաջարկների նախագիծը ստացվել է Բաքվից, պան Ալեքսանյան ադրբեջանական մամուլում պատահական բաներ գրեթե չեն հրապարակվում, եւ ահա այդ արտահոսքի չհամաձայնեցված երկու դրույթներից մեկը պահանջն է դուրս բերել Եվրամիության դիտորդներին Հայաստանից, իհարկե դա փաթեթավորված է այսպես, որ որևէ երրորդ երկրի պետության ներկայացուցիչներ չպիտի լինեն։ Ես չեմ կարող մտնել այս դետալների մեջ եւ մեկնաբանեմ մամուլի հայտարարությունները որպես այդպիսին, քանի որ գիտեք, որ դիվանագիտական գաղտնիության բանով է քննարկվում խաղաղության պայմանագրի տարբերակները, կարծում եմ ասել դա քննարկելի օրակարգ է, կարծում եմ արտաքին գործերի նախարարությունը ինքնին հայտարարություն կանի արդեն, դա զիջելի սահմանաեզր է, պարոն Ալեքսանյան։ Չեմ կարող ասել, որովհետև չգիտեմ ինչքանով է դա համապատասխանում իրականությանը, այդ հրապարակումը կամ չի համապատասխանում իրականությանը, պետք է հասկանալ, ամեն ինչն է պետք է քննարկել ու հասկանալ ըստ իրավիճակի։ Դե մի կողմից ասում եք, որ այդ դիտորդները կայունություն են բերել, խոսում եք այդ առաքելությունը ընդլայնելու մասին, միաժամանակ ասում եք եկեք հասկանանք ինչը։ Ասում եմ, ամեն մի հարց պետք է քննարկել, հասկանալ եւ նոր դրա մասին խոսել, այսպես միանշանակ կանգնել ասել, որ ոչինչ զիջելի չէ եւ ոչինչ բան անելու չէ, դրա մասին չի խոսքը, խոսքը նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետությունը իր խաղաղության պայմանագրի մասին իր տեսակետերը բազմիցս ներկայացրել է, դրա մասին ադրբեջանական կողմը շատ լավ գիտի, այն ինչն է մեր համար ընդունելի եւ ինչը մեր համար ընդունելի չի, ես հիմա ուղղակի ասում եմ, որ այս եղանակով մամուլով ինչ որ կեղծ կամ որոշակի օրեն կեղծ արտահոսքի հիման վրա քննարկում ծավալելը իմ կարծիքով այդքան էլ ճիշտ մոտեցում չի իմ կողմից։ Նույնը կասեիք նաև միջազգային ատյաններից հայցերը հետ կանչելու այդ պահանջը։ Լրիվ նույնը կասեի նաև դրա մասին, որովհետև այս կոնտեքստով ես կարծում եմ սխալը նման քննարկում սկսել։ Բայց էլի քննարկելի հարցը, ես ավելի նույնը ասել դա նկատի ունեի։ Նորից եմ ասում, սա այնպիսի հարցեր են, որոնք որ պետքա քննարկվեն երկկողմ ձևաչափով կամ չգիտեմ, միջնորդավորված ձևաչափով, որովհետև օրինակ հիմա զուտ տեսականորեն երկու երկրներն էլ իրար դեմ միջազգային ատյաններում հայցեր ունեն, հիմա դա քննարկելիա։ Պարոն Ալեքսանյան, որը կանվանեիք գլխավոր խոչընդոտը այսօր խաղաղության պայմանագրի։ Չեմ կարող ասել, որն է գլխավոր խոչընդոտը, բայց կարող եմ ասել, թե ինչի պակասն է ամենաշատը, որ չի բերում, որ բերում է քաղաղության պայմանագրի դեռևս չստորագրման, ու դա իմ կարծիքով բավականաչափ քաղաքական կամքն է, ու ես հուսով եմ, որ քաղաքական կամքը շուտով այդ բացը կլրացվի ադրբեջանական կողմում, և շատ շուտով այդ քաղաղության պայմանագիրը կստորագրվի։
Ներ քաղաքական թեմաներին գալով, ինչու քաղաքական գնահատականի չի արժանանում Արգիշտի Քյարամյանի վարքը, վերջում նրան վարչապետն է նշանակել։ Դե դրա մասին հայտարարություն է արվել, որ միջադեպը համապատասխան ընթացակարգերով, ինչպես որ սահմանված է օրենքով, համապատասխան քննություն կանցնի։ Դե դա ենթադրաբար ներքին ծառայողական քննության մասին է քննչական կոմիտեում։ Ինչը իրենից ենթադրում է համապատասխան գնահատականի տրամադրում։ Իմ ասած նա այն մասին էր, որ ամեն ինչ տեղի է ունեցել ուղիղ եթերում տեսախցիկների առջև, և վարչապետը կարող է ասել, որ նման բառապաշարով պաշտոնյայի վարքը անընդունելի է, ես նրան պաշտոնանք եմ անում։ Դե ես կարծում եմ, պաշտոնանքի մասը մի կողմ թողնելով, ես կարծում եմ այդ քննության գնահատականների հիման վրա էլ նաև վարչապետը կարծիք կհայտնի, իմ կարծիքն եմ ասում։ Նույնը Հովիկ Աղազարյանի դեպքում մասամբ էլ կա նաև որոշակի ուսումնասիրություն կուսակցական ֆորմատով։ Նրա վարքը նկատի ունեք։ Միջադեպի հետ կապված առհասարակ։ Մասնակիցների վարքը պետք է քննարկվի։ Կուսակցական մասնակիցների մասով կա որոշակի ուսումնասիրություն կուսակցական ֆորմատներից մեկով։ Պարզվել է կուսակցությունում ով էր դահլիճից ռեպլիկանող այդ հայտնի Սև Շահումյանը, երբ որ այդ ուսումնասիրությունը ավարտված կլինի, դրա մասին արդեն կհայտարենք, հիմա այս ընթացքի մասին չեմ կարող ասել։ Իսկ Անդրանիկ Քոչարյանի հարցը ի վերջո վարչությունում քննարկվել է, պարոն Ալեքսանդր։ Այս նման հարց չկա առհասարակ։ Նման հարց չկա։ Նրան պաշտոնանկանելու հարց չի քննարկվել։ Նման հարց առհասարակ երբևէ չի եղել ոչ վարչության օրակարգում, ոչ խմբակցության օրակարգում, ոչ կուսակցության նախաձեռնող խմբի օրակարգում, ոչ կուսակցության տարածքային կազմակերպություններից որևիցե մեկի օրակարգում։ Բայց չի էլ հերքվել, որ վերջին հավաքի ժամանակ նրանից դժգոհություններ հնչել են, երբ վարչապետը խոսում էր անողոք քննադատելու մասին։ Վերջին հավաքի ժամանակ այնքան մարդուցա դժգոհություններ հնչվել, մեր այդ ինքնաքննադատությանը նվիրված նիստեր հենց դրա համար են, որպեսի բոլորս փորձենք մյուսների այս կամ այն թերությունը արձանագրենք ու դա նավարկելու տարբերակներ առաջարկենք նաև։ Չեն եղել մարդիկ, որոնք փորձել են վարչության նիստում իմ նշած հարցը բարձրացնել։ Չեմ կարող ասել, չեմ հիշում, որ հարցը։ Անդրանիկ Քոչարյանի վարքը օրինական ինչ որ սպրտել է մամուլում։ Վարչության նիստում ոչ ես նման բան չեմ։ Իսկ խմբակցությունում։ Տեսեք, դուք հիմա խոսում եք մի բանի մասին, որը ըստ երևույթի, եթե չեմ սխալվում, մի ինչ որ արտահոս կամ կեղծ արտահոս կամ ինչ-որ նմանատիպ մի բանով տարածվել էր մամուլում, որը երկու կողմի մասին էր, ճիշտ եմ հասկանում, չէ ինչի մասին է խոսքը։ Հետո թե ձեր լրագրողները, թե մյուս լրատվականների լրագրողները գնացել են, երկու կողմերին էլ հարցրել են, արդյոք կա նման բան, և երկու կողմն էլ հերքել են այդ հրապարակում առհասարակ ու նրանում տեղ գտած տեղեկատվությունը։ Ես չեմ հասկանում, ու էլի մի 5 անգամ էլ բոլոր մնացածներս ենք երկել, որ առհասարակ նմանատիպ հարց կա։ Ես չեմ հասկանում, թե այս հարցը ոնց է շարունակում ապրել Հայաստանի լրատվական օրակարգում։ Պան Ալեքսանդրյան, իսկ միմյանց կոռուպցիոն մեղադրանքներով ակնարկները, արդյոք դա ժողովրդավարության ցուցիչ է, միմյանց չէ, կոնկրետ կառույցների, որ կոնկրետ կառույցներում օրինակ կա կոռուպցիա, հիմա բնականաբար չեմ նշեն կառույցները, որոնց մասին խոսքը գնացել է, բայց դա շատ նորմալ է, որ նմանատիպ բան կա, որովհետև կներեք, այդ կոռուպցիայի մասին նաև քաղաքացիներն են մեզ ահազանգում, որ մենք էլ դրա մասին կամ ինչ-որ մեկն էլ մեր թիմից կոնկրետ կառույցի մասին, օրինակ կամ կոնկրետ կառույցների մասին ասում են, որ այս կառույցում ըստ երևույթին կոռուպցիան շատ է, ոչ թե կոնկրետ թիմակիցների կոռուպցիայի մասին։ Դրա ճանապարհը այն չէ, որ բան գիտեն, թող իրավապահներին ասեն։ Դե էդ է, բայց քաղաքացիները, իսկ մա դուք էլ որպես լրագրող շատ եք բախվել, երբ որ քաղաքացիներին հորդորում եք դիմել իրավապահներին ու շատ դեպքերում նրանք հրաժարվում են։ Պարոն Ալեքսանդրյան, ժողովրդավարության ցուցիչներից են հավաքների ազատ արտահայտվելու իրավունքները, վերջին դեպքը, երբ հակաիշխանական թռուցիկներ փակցնելու արգելքստեյության եղավ, նրանց տարել էին բաժիններ եւ որևէ զենք չէր հայտնաբերվել, արդյոք այդ ազատության սահմանափակում չէ։ Ես կոնկրետ մանրամասներին չեմ տիրապետում, սակայն մեր ընդդիմության ցույցերի մասին տարատեսակ
մանրամասների իմանալով կապված թե կրիմինալ տարերի առկայության հետ դրանցում, թե ցույցերից մեկում ողբերգական ելքով թմրանյութի օգտագործման փաստի հետ, կապված թե առհասարակ թմրանյութերի օգտագործման հետ ցույցերի ժամանակ. Իմ տպավորությունն էնա, որ ոչինչ բացառել չի կարելի, բայց եթե այդ մարդկանց ամեղության կանխավարկածը խախտել չի կարելի։ Պատահականությունն է, որ զենք չեն գտնում եւ գտնում են այդ թռուցիկները նրանց մեքենաներում, չեմ կարող ասել։ Անկեղծ եմ ասում, ես ոչինչ չեմ կարող բացառել, բայց եւ մարդկանց անմեղության կանխավարկածը չեմ կարող խախտել։ Պան Ալեքսանյան, որևէ ոստիկան հայտնի ցույցերի գործով չի կանչվել պատասխանատվության, բայց այդքան մարդ է դուժել, ընդհուպ ձեռքը կորցրել։ Դե, նախ ձեռքը կորցնելու պահնել ենք բոլորս տեսել, երբ որ գետնին ընկած այդ ճայթուկը փորձելա վերցնի գետնին ընկած, եթե չվերցներ գետնից ու ափի մեջ չպահեր, ակնհայտորեն ձեռքը չէր կորցնի այդ մարդը։ Ի տարբերություն օրինակ նույն սարի թաղի դեպքերի, երբ որ այդ հատուկ միջոցով կրակել էին ուղիղ կամ հարվածել էին, չեմ հիշում, մահակով քաղաքացու աչքին ու աչքը կորցրել էր օրինակ քաղաքացին։ Խիստ տարբեր երևույթներ են ու դուժած քաղաքացիների մասով էլ ես կարող եմ ասել, որ նախ եւ առաջ պետ չէր ոստիկանների վրա փորձել բռնություն գործադրել, պետ չէր փորձել փողոցի եզրակարերը ջարդել ու նետել ոստիկանների գլխին, պետ չէր ոստիկանների հետ գնալ բախման, որտեղ բոլոր կադրերը ակնհայտորեն ցույց են տալիս, որ ոստիկանները իրենք իրենց տեղում ուղիղ կանգնած են, ոչ մի քայլ առաջ չեն անում, եւ ամբոխավարներն են, որ փորձում են հարցակում գործել ոստիկանական շարքերի վրա, հրելով, հարվածներ հասցնելով, ու այդ ամեն ինչի արդյունքում է տեղի ունեցել այդ գործընթացը, իսկ այն, որ ոստիկանները նաև ինքնապաշտպանվելու իրավունք ունեն, համաչափ սա է։ Դե համաչափ, եկեք համաչափությունը հասկանանք, ինչքան ես եմ հասկանում, ոստիկանները եզրակարերով ցուցարարների գլխին չեն հարվածել, այդպիսով կարելի ասել նույնիսկ անհամաչափ է եղել եղած։ Հատուկ միջոցներն են շատ կիրառվել ըստ իրավապաշտպան կազմակերպությունների, 1-2 պայթյունով կարելի է ասել։ Դեսեք, այդ ասում են շատ լավ։ Ես առաջարկում եմ ուղղակի միացնենք վիդեոն, նայենք, տեսնենք այդ 1-2 միջոցը կիրառելուց հետո արդյոք շարունակում է ոստիկանների ուղղությամբ եզրակարեր շպրտել ամբողջը, թե չի շարունակում։ Եթե պարզվի, որ շարունակումը կընդունեն այդ մարդիկ, որ սխալ են ասել։ Պան Ալեքսանյան, մյուս ցուցիչը ժողովրդավարության ազատ ընտրական համակարգն է, եթե բուն քվեարկությունը չի կեղծվում եւ ի դեպ նաեւ միջազգային հանրապետական ինստիտուտի հարցումներով էլ 60%-ը իրենց հույսը կապում են ընտրությունների հետ, դա են համարում հիմնական միջոցը, բայց միևնույնն է, այստեղ բերվում է այլ հակափաստարկ, որ իշխանությունը այդ չկեղծված ընտրության արդյունքների հետ հաշվի չի նստում Գյումրի, Վանաձոր, Ալավերդի։ Այսինքն ինչով չի հաշվի նստում։ Ներքին իշխանապողությունն է կազմակերպում։ Գյումրիում ինչ են կազմակերպում։ Պալասանյան դաշինքը ինչու է վարտնում մանդատները։ Ինչ իմանամ։ Ձեզ դա չի հետաքրքրում։ Չէ, կներեք, եթե իշխանապողություն են կազմակերպել, բա ուր է այդ կատարած իշխանապողությունը։ Չէ, հետաքրքրում է, իհարկե հետաքրքրում է, բայց որ մանդատները վայրադնում ինչ որ մի դաշինք, գործող քաղաքապետի նկատմամբ ինչ որ բան կար հարուցված, ես տեղյակ չեմ։ Գործող քաղաքապետը եւ ամբողջ այդ խմբակցությունը ուղիղ կապ ունեն Բալասանյանների տանիքի հետ։ Ուղիղ կապը ինչպես է արտահայտված ավականում։ Նա մերձավորներն են, այդ դաշինքի անունն է Բալասանյան, պան Ալեքսանյան, դուք չգիտեք, որ դա Սամվել Բալասանյանի դաշինքն է։ Ես գիտեմ, բայց դուք հիմա բան եք անում, էլի ասում եք, այնտեղ ներքին իշխանապողություն եք իրականացնում եւ այլն եւ այլն։ Ես ասում եմ, կա Սև Բերդի տարածք, որի մերձակա տարածքները սեփականաշնորվել։ Դատախազությունը պնդում է, որ դա տեղի է ունեցել Ապորինի։ Հիմա այս մասով ինչ որ մեկը ասելիք ունի, թե չունի, ինչ որ մեկը եթե կա, որ պնդում է, որ օրինական են սեփականաշնորվել, շատ լավ, հասկանան, գուցե ճիշտ է ասում։ Եթե տենց մեկը չկա, որ պնդի, որ ոչ, դա ինչ տեղի է ունեցել, օրինական է տեղի ունեցել, ես չեմ հասկանում առհասարակ այս խոսակցությունն ինչի մասին։ ԵՊԿ-ը կոչել է օրինակ Լևոն Բարսեղյանին, գիտի լրագրողների ասպարեզ ակումբի ղեկավարի, նա ոչ գործն է հիմնավոր համարում այն, ինչ որ հրապարակվել է, ոչ էլ ժամանակագրությունը, այ կոալիցիան քանդվեց, դուք դուրս եկաք, դրան հաջորդեց արդեն իրավական գործընթացը, որը կարող է ճնշման արդյունքում նրանք էլ դուրս դնային մանդատները։ Բայց իրանց մենք ինչ որ մեկը պնդում է, որ մենք իրանց ասել ենք մանդատները դրեք, կամ նման քննարկում ենք ունեցել։ Են ասվում, այ եթե խոսեին, ասեին, չէ, չի եղել, բայց նրանք լռելյան են վարդնում մանդատները։ Նշանակում է մի բան կա։
Guseev, Iran, sunt calm, am pinșor, mi banca, ies, himele, sterițele masum, ci caroh, linel, vorevice, gorțar, vor ir meci că paruna, kinșor, crea iravacan, etapa în dumit azatom, cam crea iravacan, hanța gorțunerie, capfat, inșor, mi gorțar, pata schanat vuțunit, azat felul, ci caroh, ne manca, ca can areftur linel, mer mas în acuția. Iete, inșor, mecă ne man mătați mult unii, Orem e șat schalait, mă tați muncă. Bați în șuia bevă, ne-am vorbit jamana ca grăciune evale. Yerevani, hamai în capetanic, cani ochi zerpa calveț, mi-ai ansasta es, ansnoh talva în tați cum, cani ochi zerpa calveț. Es, camen, corupție, mega drancov, urișarț, vore ca apațuț fi, vore ce apațuț fi, ca stâng mi compeț. Cani ochi zerpa calveț, et nășan acum vor, Yerevanul porțume în kishanuț un zafte lui șana pohuțuna. Nu, ce peți mandat ne redervaș ce derați, chiumriu, marten, duchei, hosum, artahert, într-un neri masin. Te paiezi ca azgândul în așa gândul. Ești data partul meu mandat nere vairtenele. Anchiertorul zis asem salariu anchiertem asem. Vorbe ce care lica ca antertornel. Uar hasarac ce mă ascanum. Dera imas nu dera nepataca. Gorzoc ca capeti comit cumru. Nachkin aravelie vas ce mă ascanum. Dar hasarac vorbe vire necatman biete ce mă scalum. Voci mi mega dera ce cala roci adervat. Avacanu antam neri. Vă iete ce am schalvum, voci mi mega drang, ce cala arăcea de vas, mi mega drang, car mi-ai mic pohca a capeti, vă arăcea de vas. Este tensel, nu remen, Yerevani mereava ca nim, pentru că cara sunt hinganca, mandat nere va irtener, este es context, imasina hoscă. Ireva pa, ama car că Hansa Gorțiun a testum. Et Hansa Gorțiun a tevit, gânuma, e întadrial Hansa Gorțiun a tevit, gânuma, ima cam capaut spui, cam ce apaut spui, dar arții e grăft comna. Vadiez noi ce masum. Mer, Իշխանության տակ գտնվող քաղաքում եւս ձերբակալվում է այս կամ այն պաշտոնյան, բայց արդյոք դա նշանակում է քաղաքական հետապնդում, դա ի՞նչ է նշանակում։ Պան Ալեքսանդրյան, նորից Հանրապետական ինստիտուտի հարցումների մասին, երկրորդ անգամն է արդեն վարչապետը քաղաքացիական պայմանագիրը 20-23%-ի վարկանի շունեն, եթե գումարենք երկրորդ-երրորդ տեղերում, ասենք Ալեն Սիմոնյանը, Արադ Միրզոյան, մի քիչ ավել, մի քիչ պակաս, դա մտահոգիչ պատկեր չէ հեղափոխությունից 6 տարի անց, անգամ հաշվի առնելով, որ ընդդիմադիրները շեշտակիցացրեն իրենց տոկոսներով, այսինքն հեռուն։ Մեծ հաշվով չէ իրականում, որտեվ էս հարցումները իրանք ցույց են տվել, որ Հայաստանում մի յուրատեսակ բանով են աշխատում, շատ մեծ է չպատասխանողների թիվը հարցումներում, ու տենց մի փորձնել նաև ցույց է տալիս, որ այդ չպատասխանողների թիվը ևս բաշխվում է նույն համամասնությամբ, ինչով որ բաշխված է պատասխանացների թվը։ Երևանի ավականու ընտրություններում ինքան էլ այդ փորձը ցույց չտվեց։ Երևանի ավականու ընտրություններում մեր արդյունքը փոքրինչ զիջում էր, փոքրինչ զիջում էր 21 թվականի համապետականում մեր ունեցած արդյունքին։ Բայց ի դեպ էլ էլ պետք է հասկանալ նաև, որ այնտեղ կային որոշակի միս կոմունիկացիոն դրսևորումներ ունեցան Երևանի քաղաքապետան հետ, որ շատ մարդիկ մտածում էին, թե ԿՊ-ի տեխնացուն ուրիշ մարդ է ու քվեարկեցին նրա օգտին, այնուամենայնիվ այդ խնդիրը ևս ունեցանք ու բախվեցինք այդ խնդրին, ցավոք սրտի չկարողացանք այդ հարցը լուծել։ Ինչ նկատի ունեք, պան Ալեքսանդր։ Տեխնացուներից մեկը շատ մարդիկ մտածում էին, որ ԿՊ-ի տեխնացուն Հայկ Մարությանն է օրինակ ու քվեարկեցին նրա օգտին։ Այս վերջին ընտրությունը, այո, վերջին ընտրությունը, դա անողոք քննադատում էր ձեզ արդեն։ Հա, բայց մարդիկ կային, որ այդ ամեն ինչին չէին հետևում, կամ շատ չէին հետևում, կամ շատ քիչ էին հետևում։ Պարոն Ալեքսանյանի դեպ նա տրանսպորտի թանկացման դեմ ստորագրահավաք է սկսել եւ ասում է, որ 100 դրամով հնարավոր է հենց այսօր էլ շարունակել այս համակարգը, եթե ձեր բարեփոխումները ուզում եք, թողեք ուժի մեջ։ Շատ լավ, ես գիտեմ, որ մեր ավականու թիմը հիմա հենց շատ մեծ քննարկում է իրականացնում այս օրերին, թե կոնկրետ որ փաթեթով կներկայացնի հանրությանը տրանսֆորմի ռեֆորմը ու ինչ կստանանք դրա արդյունքում։ Ես կարծում եմ, որ ներկայացված ծրագիրը միանշանակ քաղաքացիների կողմից ընկալելի եւ ընդունելի կլինի։ Իսկ նա ինչ հրապարակվել է, փոփոխվելու է։ Ես կարծում եմ, որ նոր փաթեթ են ներկայացնելու, ինչքանով տեղյակ եմ ավականում մեր անդամների այդ շփումներից, նոր տարբերակներ են ներկայացվելու, գուցե եւ շատ փոքր փոփոխություններով, գուցե մեծ փոփոխություններով, բայց բավականաչափ լավատես են մեր խմբակցության անդամները։
ըստ թվերից չշեղվելով 60%-ը ոչ ձեզ է ուզում տեսնել իշխանության, ոչ որևէ այլ ուժի, սա նաև վկայում է, որ 26 թվականին դուք չեք ոչ ոքին պատասխանային տողնական, դե որ դուք չեք կարողանա իշխանություն վերցնել 26-ին։ Մենք իշխանության վերցնելու, այսպես ասած, այդ մոտիվը չի մեր մոտ, իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Այսինքն դավաթան չէ, նկատի ունեմ քվեստանալ։ Մենք ժողովրդի կողմից կարող ենք քվես ստանալ, որպեսզի ձևավորենք կառավարություն ու խորհրդանում ստանանք մեծամասնություն, բայց հարցումների նկատմամբ ոչ թե դրանց կատարողների ինչ-որ վատ մոտիվների մասին է խոսքը, այլ Հայաստանում հարցումները որոշակի իրանց մեջ բաներ են պարունակում, էլի տարաբնույթ երևույթներ են պարունակում, որոնց մասին պետք է մի քիչ ուրիշ ձև կարդալ այդ հարցումները ու այդ թվերը առհասարակ։ Հիմա օրինակ, երբ որ կարդում եք, որ քաղաքացիական պայմանագիրը առաջին տեղում ունի 20%, երկրորդ տեղում իմ քայլն է, երրորդ տեղում Ռոբերտ Քոչարյանն է 3%-ով, թե 2-3, նույնիսկ 1 որոշ դեպքերում։ Այդ համամասնությունն է պետք նայել, օրինակ, որովհետև ընտրատեղամասեր շատերը չեն գնում, իսկ ովքեր էլ որ գնում են, մեծ հաշվով այս կոնտեքստով են քվեարկում։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք։ Մեր զրուցակիցներ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանը։